Հիմա մենք աշխատում ենք բովանդակային տեքստի վրա, նախագծի բովանդակության գեներացման վրա։ Ինք սեղանին դրված են էլեմենտներ, եւ մենք այդ էլեմենտները պետք է ամբողջացնենք մի թղթի մեջ, այսինքն առաջին թուղթը պետք է ընդունվի, նախագիծը, երկրորդ, երրորդ, չորրորդ, եւ այդպես հարցը պետք է հասնի տրամաբանական հաջորդ փուլին։ Բայց էլի ուզում եմ ասել, հարգելի գործընկերներ, ցանկացած լուծում, ցանկացած լուծում չի կարող դուրս գալ այն սահմաններից, որը արձանագրված է Վաշինգտոնի խաղաղության հռչակագրում։ Այս սկզբունքներն են. տարածքային ամբողջականություն, իրավազորություն, ինքնիշխանություն, փոխադարձություն եւ սահմանների անխախտելիություն։ Ճիշտ թվարկեցի, թե բան բաց թողեցի։ Եթե նույնիսկ բան բաց թողեմ, դա ոչ մի բան չի նշանակում, թղթի մեջ ոնց գրած ա տենց։